առաջ Հայաստան կուսակցությունը եւս հանդիպեց Հանրապետության նախագահի հետ ժամանակական բարեփոխումների հետ կապված քննարկում ունեցակ, ինչ դրույթների վրա է հիմնականում կանգ առել, որոնք էին այն հիմնական առարկությունները, որ բարգավաճ Հայաստանը ունի ներկայացված նոր ժամանադրության հետ կապված։ Բավականաչափ ժամանադրությունը ինքը շատ մեծ հասկացողություն է, մենք միշտ արտահայտում ենք այդ տեսակետը, որ ժամանադրությունը դա մեկ օրենք չի, որի մասին ունենաս դրական կամ բացասական կարծիք, այնտեղ օրենքների ժողովածու է եւ ժամանության մեջ այնքան կետեր կան, որոնք կարող են լինել եւ վիճարարույց եւ ոչ իդեալական, որովհետեւ աշխարհում չկան իդեալական ժամանադրություններ։ Իհարկե կային սկզբունքային հարցեր եւ այսօր էլ կան, մենք այդ հարցերի շուրջ քննարկումներ ենք անցկացնում, ինչպես կուսակցության ներսում, ինչպես 3 Վենետիկի հանձնաժողովում մենք մեզ մտահոգող կետերի մասին բարձրաձայնեցինք, այսօր էլ Հանրապետության նախագահի մոտ բնականաբար բարձրաձայնել ենք։ Ես ուղղակի շատ կարճ մի երկու կետով ասեմ, որովհետեւ դա շատ մեծ ընդգրկուն թեմա է, իրավաբանական ավելի շատ տիրույթի, բայց ասեմ ձեզ, որ մեր մտահոգությունների տիրույթը շատ ընդարձակ էր, կապված իհարկե ինքնաբուխ հավաքների հետ, կապված 125-րդ հոդվածի հետ, որտեղ գրված է, որ Հանրապետության նախագահին ընտրում են ազգային ժողովի պատգամավորները եւ ընտրիչները եւ տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչները ընդգրկվում են որպես ընտրիչներ, ասեմ ձեզ, որ դա մեր համար անթույլատրելի էր, քանի որ գտնում ենք, որ առաջնային մանդատ տալ տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներին դա անթույլատրելի է եւ առաջնային մանդատը պետք է լինի ազգային ժողովի գործառույթների շրջանակներում եւ նաեւ այդ հարցի շուրջ, ինչու՞ չէ, նաեւ կայուն մեծամասնության, որտեղ դա էլ է շատ կարևորագույն հարց, որի շուրջ մենք ունենք բազմաթիվ առաջարկություններ եւ տարատեսակ այլ կետեր շուրջ։ Բայց խոսել այսօր բոլոր այդ կետերի մասին ես իհարկե չեմ կարող, եւ քանի որ դա ավելի շատ քննարկումների արդյունքում մենք կներկայացնենք այդ բոլոր կետերը, առաջարկները, մենք ունենք դա նշանակված հանդիպման ժամանակ Վարդան Պողոսյանի հետ, մյուս շաբաթ տեղի կունենա խորհրդանական խմբակցության նիստ, որտեղ մենք Վարդան Պողոսյանի հետ քննարկենք արդեն մասնագիտական կետերը եւ մեր իրավաբաններն ու սահմանադրագետները մեզ կտան եզրակացություններ, որոնց հիման վրա մենք իհարկե կարծիք ենք կազմում եւ քննարկում ենք դա ինչպես կուսակցության ղեկավարում արմիններում, այնպես էլ կուսակցության շարքերում։ Պան Բաբայան, գիտեք, որ ձևավորվել է շարժում ժամանադրական բարեփոխումների դեմ պայքարող, չեք անցկացնի, եւ կան կուսակցություններ, որոնք հստակ դեմ են այս նախագծին եւ պատրաստվում են այսպես ձևակերպեն փողոցային պայքարով դեմ լինել այս ներկայացված նոր ժամանադրությանը։ Բարգավաճ Հայաստանը ինչ որ ձևաչափով մասնակցություն կունենա դրան, թե ոչ, եթե ձեր դրույթները ներկայացրած առաջարկությունները չբավարարվեն, եւ երեկվա հանձնաժողովի նիստից խոսեցիք Վենետիկի հանձնաժողովի հանդիպումից, հայկական կոնգրեսը փաստորեն բավականին այսպես ձևակերպեմ ծանր է տանում ձեր քննարկումները, եւ այլն, գիտեք, որ սկզբում Լևոն Զուրաբյանը ելույթ ունեցավ, հետո առանձին հայկական կոնգրեսի անդամներ, ինչպես կարձագանքի հետ է դա ամենը։ Որ նախ սկսենք Վենետիկի հանձնաժողովում տեղ ունեցող քննարկումներից եւ մեր գործընկեր կուսակցությունների պահվածքից, մենք որևէ մեկին չենք պատրաստվում քննադատել, դա իրենց քաղաքական որոշումն է, եւ անկախ նրանից ով է ծանր տանում, ով թեթեւ, կարծում եմ ամեն կուսակցություն ինքը պետք է որոշի իր անելիքները։ Բարգավաճ Հայաստանն ունի իր օրակարգը քաղաքական եւ շարժվում է բացառապես իր օրակարգով, մենք չենք շարժվում այլ կուսակցությունների ներկայացրած օրակարգով, եւ որևէ մեկը չի կարող մեզ թելադրել, թե մենք ինչ օրակարգով գնանք, մենք վախենալու բան չունենք այդ առումով, քանի որ մենք իկտորին կուսակցություն ենք։ Իսկ ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ ձեր մատնանշած կետերին, ոչի շարժման է հիմնականում, ես նախ այդպիսի շարժում դեռ չեմ տեսնում, որպես այդպիսին, որ ձևավորվել է։ Երկրորդ հերթին կարող եմ ձեզ հստակ ասել արդեն, որ Բարգավաճ Հայաստանը չի մասնակցելու նմանատիպ շարժումներին, որովհետև երբեք մեր համար ինքնանպատակ չի եղել քննադատելը կամ պայքարելը։ Մենք այսօր էլ պետք է պայքարենք, բայց պայքարենք այն հարցերի համար, որոնցով մեր երկիրը կարողանանք զարգացնել, մի քանի տարի հետո Հայաստանը դարձնենք ավելի զարգացած պետություն, եւ այս ժամանադրության նոր փոփոխությունների շուրջ, եթե կան կետեր, որոնք բավարարում են Բարգավաճ Հայաստան կուսակցության տեսակետները, եթե կան հարցեր, որոնց շուրջ մենք առաջարկներ ենք անում եւ այդ առաջարկները ընդունվում են, ուրեմն ինքնանպատակ բողոքի ակցիաներ անել կամ քննադատել, ես կարծում եմ դա անլուրջ է, եւ ասեմ ավելին, դա որևէ մեկին պատիվ չի բերում։ Մենք պետք է այսօր կարողանանք հասկանանք նաեւ, որ մեր երկիրը կանգնած է բավականին լուրջ մարտահրավերների առջեւ, ինչպես տնտեսական առումով,
այնպես էլ ճանապարհների փակ լինելու առումով, Ղարաբաղի հիմնախնդրի առումով, եւ մենք ունենք բազմաթիվ կարեւորագույն խնդիրներ, որոնց շուրջ մենք պետք է հասկանանք, որ մեր երկիրը շատ փոքր եւ շատ դժվարին վիճակում է հայտնված, եւ ինքնանպատակ բաներ անել քաղաքական ամբիցիաներ ունելով, իսկ ասում եմ, դա իրականությանը հետ որևէ կապ չունի։ Մի համար մենք զերծ ենք մնում նման շարժումների մասնակցությունից, քանի որ մենք առարկայական քննարկումներ ենք անցկացնում, մենք չենք տեսնում վերարտադրության վտանգ, ինչպես նաեւ չենք տեսնում նմանատիպ վտանգներ, որտեղ մենք բազմաթիվ քննարկումների արդյունքում ամիսներ շարունակ փորձեցինք հասկանանք եւ ի վերջո այսօր պետք է փաստենք, որ ստեղծված է նոր իրավիճակ։ Այսինքն դիրքորոշումների մեղմացումը փետրվարից այս կողմ պայմանավորված է նրանում, որ ամիսներ շարունակ քննարկումների ընթացքում հասկացաք, որ վերարտադրության վտանգ չկա, որտեղ փետրվարին հստակ դեմ էիք։ Դե ոնց վերարտադրությանը անդրադառնալով ասեմ, որ իսկով է ասել, որ 2005 թվականի սահմանադրությունը երբ որ փոխվեց, հանրապետական կուսակցությանը որևէ բան խանգարեց 2007 կամ 12 թվականներին վերարտադրվել։ Եվ դրա համար եկեք այսօր ավելի լուրջ եւ ռեալ նայենք հարցերի իրողությանը։ Վերարտադրվել ցանկացողը ընտրությունների միջոցով է առաջին հերթին փորձելու վերարտադրվել։ Եվ դա էլ կախված է արդեն կուսակցություններից եւ ժողովրդի կամքից։ Ում ժողովրդը կընտրի, ում վստահության կվեկտա, այն ուժերներ կհայտնվեն կառավարությունում եւ խորհրդարանում։ Բայց այն, որ սահմանադրությունում կան իրականում կետեր, որոնց շուրջ բարգավաճ Հայաստան կուսակցությունը դեռևս 12 թվականին ավելի շուտ խոսել է, եւ մեր կուսակցական ծրագրերում մենք դա ունենք, աստիճանաբար խորհրդարանական համակարգի անցումը, դատական համակարգի անկախությունը, մարդու իրավունքների բաժնում, այն կետերը, որոնք հիմնականում Վենետիկի հանձնաժողովն էր մատնանշը։ Իհարկե այդ հարցերի շուրջ մենք ռեալ պատկերացումներ ունենք, եւ անձամբ ես Աժամբյոնից բազմաթիվ անգամ ելույթ եմ ունեցել համամասնական ընտրակարգի կողմնակից լինելով, դեմ լինելով մեծամասնական ընտրական համակարգին, կարող եք նայել արխիվում, որ ինչքան քննադատության եք մենք ենթարկել այն ժամանակ մեծամասնական համակարգը։ Հիմա եթե նոր ծամանադրությունով մեծամասնական համակարգը վերանում է, ես ոնց քննադատեմ նոր ծամանադրության այդ բաժինը, որ դա մեր ասելիքն է եղել։ Մենք իհարկե քննադատել ենք, մենք ունեցել ենք տեսակետներ, որոնք չի բռնում այսօրվա կարող է իրողության հետ, եւ մեզ այսօր փորձում են մեղադրել այդ հարցերում, բայց ասեմ, որ քանի որ շատ-շատ կոմպոնենտներ դուրս է եկել, հա, անկեղծ լինենք, քաղաքական իրավիճակն էլ է փոխված, մենք պետք է նայենք դեպի առաջ, այլ ոչ թե ապրենք անցյալով։ Դրա համար պետք է բան ձեր գործընկերների մեղադրանքները ձեր հասցեին, այն նշում են, որ բարգավաճ Հայաստանը ոչնչացվել, այդպիսի ձևակերպումներ եղան, դա թույլ տալիս է, որ հետագայում այդ կուսակցությունների հետ այլ համագործակցություն ունենակ, երբ որպես այդպիսին այսօր չկա իհարկե։ Իհարկե չկա, խնդիրը դրա մեջ չի, խնդիրը այլ բանի մեջ է, որ եթե բարգավաճ Հայաստանը վերացել է, ես ուղղակի անլուրջ եմ վերաբերվում այդ նման հայտարարություններին, ապա ինչու են ամեն օր ինչ որ չակերտավոր քաղաքագետեր կամ տարատեսակ մարդիկ փորձում բարգավաճ Հայաստանի վերաբերյալ վերլուծություններ անել կամ բարգավաճ Հայաստանի ներքաշել ոչի շարժման մեջ, եթե այդքան իրենք հզոր են, կարող են առանց բարգավաճ Հայաստանի ինչ որ բաներ անել, ինչու են իրենք այդ ամենը ասում։ Բնական է, որ դա անլուրջ եւ մերկապարանոց հայտարարություններ են, որոնք արձագանքելու կարիք ես չեմ գտնում, եւ ընդհանրապես կյանքը ցույց կտա, ով որտեղ կհայտնվի։ Հետագա համագործակցության հետ կապված այդ ուժերի հետ ես այսօր չեմ կարող որևէ կոնկրետ բաներ ասել ապագա ինչ որ ձևաչափերի մասին, որովհետև ամեն ինչ դեռ արխիվում է, եւ մարդիկ ասեմ ձեզ, որ սովոր են, որ ԲՀԿ-ին են միանում, այլ ոչ թե ԲՀԿ-ն է միանում։